PlayStation 5-ը կլինի քոնը Chipson-ի շնորհիվ։ Գնիր Chipson, յուրաքանչյուր տուփի ներսում գտիր մեկ փազլ։ Հավաքիր 9 մասից բաղկացած պատկերն ու միանգամից շահիր PlayStation 5։ Արդեն 15 հաջողակներ ստացել են իրենց մրցանակները։ Հերթը քոնն է։ Chipson, անմոռանալի համ ու շահումներ ամեն տուփի մեջ։ Այսօր սպասված տուփերում պահմտոցի երկրորդ մասն է։ Կանոնները նույնն են։ Երեքը պահկվում են, մեկը գտնում է։ Գտնողները խաղի սկզբից պետք է ընտրեն թուղթ, որի հետևում գրված կլինի կամ գործը հեշտացնող, կամ էլ ավելի բարդացնող չելենջ։ Իսկ պահկվողների չելենջները գտնվում են իրենց ընտրած տուփերում։ Իհարկե կան տուփեր, որոնց մեջ չելենջ չկա։ 4 մասնակիցները հերթով դառնալու են գտնողներ։ Յուրաքանչյուրը կունենա 6 տուփ բացելու հնարավորություն, եւ ով ավելի շատ կռայի պահկվածների ճիշտ տեղերը, կհաղթի խաղում։ Այս անգամ էլ եմ ես հաղթելու։ Պահկվոցի արկղներու մաս 2, 20,000 լայք երրորդ մասի համար։ Կգտնեմ ես։ Թաքնեք։ Հիշում եք, չէ, անցած անգամ ով էր հաղթել։ Այսօր ամեն ինչ անելու եմ, որ ես նորից հաղթեմ։ Հիմա գնում ենք տեղ մանգան։ Այնպես տեղ պետք է պահկվեմ, որ Արսենի համար անհասանելի լինի։ Ալորի էլի գա մինչև ստեղ հասնի։ Սրանք է կխանգարեն, կշեղեն իրան գույնս գույն։ Մտածում եմ ստեղ պահկվեմ։ Մտնենք, տեսնենք տեղը հարմար ա, թե չէ։ Ուй, ուй։ Այս մասը մի քիչ ճղվեց, արի սենց թեքենք էսի այստեղ, մի քիչ, քիչ, բա, ու կարելի է այսենց անել։ Շատ չի հասկանա էլի, որ տեղը փոխվել է։ Անցած պահկվոցուց լիքը դասեր եմ քաղել ու մի հատ կարևոր դետալ կա, որին պիտի ուշադրություն դարձնեմ այս անգամ, որ չկրվեմ։ Իմ նպատակն է կրելու։ Всё, ես պահկվա, տեղս չասեք, էլի, գնացի։ Հիմա պիտի ուղիղ դզեմ, այսենց որ ընդհանրապես չկասկածի։ Լետիկոն որ տեղա պահկվել է։ Անչափ շնորհակալ եմ ձեզ անցած վիդեոյի դիտումների ու լայքերի համար։ Առաջի անգամ եմ ստեղ հրավիրված, իմ համար էսի easy հաղթանակ ա։ Եթե կա մի տեղ պահկվոցի, կա տեղ հաղթանակ, կա տեղ Հարություն Գևորգյան։ Ուրեմն այս վիդեոն նայում ես ուշադիր, որտեվ ձեր աղբերը այսօր կրելու ա։ Չի կրելու, Հարություն ջան, ես եմ կրելու։ Կամաց եմ խոսում, որտեվ էն դռան հետևը Արսենն ա, այն է, պետք է իրա քթի տակ պահկվեմ։ Ինքը հաստատ չի իմանա։ Լիլո, ուր ես։ Էս ապարտամենտները, էս ճոխ տնակը, էս իմն ա լինելու։ Ոյ, հուրը սարի չելենջ ու հար էներգի եմ տենում, էդի ուր է։ Այն դավաճան Լիլոն գնացել է հանգստանալու, ես թողել եմ մենակ, ավելի ճիշտ ինձ։ Հուրը սարի, լիցքավորվիր հար էներգիի օգնությամբ։ Դզը ծարա, արա, տիրոջ մոտ ա միշտ գադի։ Այս անգամ էլ անակնկալներ ունենք, գնդակներ ու չելենջ։ Շատ հետաքրքիր է, տենանք այս անգամ ինչ ա բերել մեր գլխին Արսենը։ Աչքիս այնտեղ Հարութն ու Տիկոն չելենջներ ունեն, ինչ որ տարօրինակ ձայներ են այնտեղից դուրս գալի։ Ես զգում եմ, այս անգամ էլ եմ ես հաղթելու։ Եկել ա պահը։ Երդվում եմ, ես նենց ուրախ եմ, որ դուք այդ լայքերը ձեր դրել եք։ Տիր գնդակները արկղից դուրս, գնդակները պիտի արկղից դուրս նետել։ Ես աշխարհի ամենաուրախ մարդն եմ, որովհետև այս վիդեոն իմ YouTube-յան ալիքի ամենասիրված վիդեոն ա։ Հա, այս անգամ Լիլիթը չի մասնակցում, խի որտեվ Լիլիթը երկրում չի, բայց 3 օրից գալիս ա։ Նենց որ եթե դուք այդ լայքերը հավաքեք, 20,000 լայք այս վիդեոյի տակ, արդեն մյուս մասը դուրս կգա Լիլիթի հետ։ Աղջկա պսպսոց ա, ծվծվոց։ Մի վայրկյան խառնվա, կամ ստեղ մարդ կա, կամ ստեղ մարդ կա։ Էս տուփը ամենաանհարմար տուփն ա։ Ինձ թվում ա շանսը մեծ ա, որ մարդիկ ստեղ կմտածեն պահկվեն, ու էս տուփն ա ամենաանհարմար տուփը։ Արա, մի վայրկյան չելենջ ունեմ քաշելու։ Մի վայրկյան պետք է ընտրենք, որ չելենջով ենք շարժվում։ Կարաս թե նենց բան լինի, օրինակի համար։ Սա հեշտացնի, կարա և դժվարացնի։ Ես ընտրում եմ։ Հո, մի վայրկյան, եկա, եկա, արա ստեից էր, ստեից էր, արա ստեից էր։ Լետո էր, հար էներգի սպանը այն վերջից էր։ Արա եկել եք դրանս դեմն եք պահկվե, գիտեք չեմ ջոգի։ Մի վայրկյան, ես ընտրում եմ այս չելենջը։ Մասնակիցներից քո ընտրությամբ մեկը պետք է բարձր բղավի քո անունը։ Ո՞վ ա բղավելու իմ։ Արա ես ինչ գնդակներ ան գնում, մի վայրկյան, արա ես ինչ գնդակներ ան գնում։ Արա ստեղից թռավ։ Կամ ստեղ ա, կամ էլ էս կողմերն ա։ Ասեն, արա ով ա բղավում, արա ես պիտի ասեմ ով ա բղավում, Հարութ, Հարութ, ես պետք է ասեմ ով ա բղավում, էս հաշիվ, արա հենա, գնդակ էն տուփից էր, էն տուփից էր, այս տուփից էր գնդակ։ Չէ, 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 չէ։ Տեսել եմ գնդակը։ Տեսել եմ գնդակը։ Պրոստը թռնում էր գնդակը։ Ընկերս արա, ոչինչ, առաջին ունենք։ Հիմա նայեք, Տիգրանը նորից պահկվելու է, հա? Բայց ես նաև գիտեմ Հարութի տեղը, ու պլյուս ձեզանից ինչ-որ մեկը պետք է լը գոռա իմ անունը, որտեվ ես չի ասել, որ Հարութը պետք է գոռա իմ անունը։ Նառան ա գոռալու։ Այստեղ, այստեղ, այստեղ։ Ես քեզ լուրջ բան եմ ասում։ Տեղ փոխել չկա։ Արա մի վայրկյան բացահայտեմ, է։ Երկրորդ փորձս եմ օգտագործում, նայեք։ Բայ քարա։ Արա դե վռազում ես, էլի Արսեն ջան, վռազողը տղա չի ունենում։ Առավել ևս Հարութ։ Հələ 4 փորձ ունեմ։ Ես չեկավ։ Բալավ հիմա ուր պահկվենք։ Բայց ես ինչ եմ ուզում անեմ, ինքը էլի ման գալու, ուզում եմ այդ ժամանակ փորձեմ պապետկեմ հենց շուխուր անեմ, ըստ այս պլստամ, եթե ուրիշ կարոպկի տակ մտնեմ։ Դեկո ջան, գնա պահկվի, հեսա գալու է։ Տեղը չի բալի տալ։ Լավ, ես պահկվում։ Գամ քո կողք։ Իզնից հեռու, իզնից հեռու։ Գոռացել է Արսենը, ես էդի լսել եմ։ Էս վերջերից է գոռացել, ես քեզ անկեղծ բան եմ ասում։ Հիմա կարևորը տեղը չփոխի, ու Արսենը կեթա ու կբացահայտի նրա դեմքը։ Այս հաղթանակը առաջինից առաջին արժանի է ձեր բաժանորդագրության։ Մենք պետք է հասնենք այդ մեծ թվին։ Մենք պետք է հասնենք 1 միլիոն բաժանորդի, նենց որ իջեք ներքև, ստուգեք, դուք բաժանորդագրված եք մեր YouTube-յան ալիքին, թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն ուղղեք ձեր սխալը եւ բաժանորդագրվեք։ Ձեզանից բան չի գնում մի վայրկյան, իսկ դա ինձ տրամադրում է ավելի մեծ եւ թույն վիդեոների։ Հուսամ պատրաստ եք։ Ես գալիս եմ։ Էլ ժամանակ չկա, ախպեր ջան, կարող է 10 տարի սպասենք, հիա։ Նաև այ այս կողմերը պահկված է Հարութը։ Հարութ, այս կողմերից է։ Արա, համ չկոս եմ լսել, համ անգորալ եմ լսել, բայց հələ դուք ինձ չելենջ եք պարտ, մի վայրկյան։ Նառան գոռում է իմ անունը։ Արսեն, Արի բան եմ ցույց տալ։ Արի բան եմ ցույց տալ։ Մեկի գլուխը տեսել եմ այստեղ։ Էս էս դամբուլը։ Ինչ էր ուզում անի։ Փոխե ես գնել Նառայի մոտ, որտեղ օրենքով դու ասել էր, երբ որ սենյակում ելես, այդ վաղ տեղը չի կարելի փոխել։ Ես ուզում եմ, երբ որ դու էին կողմ Նառայի վրա, եթե ես դե գյոզերով տեղս փոխեի, եթե այնտեղ հայտնվեի կարող։ Ես օրենքով կարելի է, չէ՞, տենց բան։ Բայց խոսքից հետ եմ նայում, ասես Հարութը այսպես նայում է Ես նայ արա։ Որովհետև ուզում էի, Նառան էնդե է, հələ դու գնացիր։ Նառա, ես քեզ փրկեցի, Նառա։ Նառա, ես գիտեմ մեկա քո տեղը, հələ դու հելա։ Երկրորդ միավորը եկել է ջեբս։ Ուրեմն, մենք գիտենք նաև Նառայի տեղը։ Այստեղ, չէ, ստե, ստե, թե ստե, ստե, ստե։ Չէ, ոչ բան չէ։ Ո՞րն է այդ քո չելենջները։ Արսենի հաղթանակն է սա։ 4 փորձից 3-ին բացահայտել եմ, 3-ի տեղ գտել եմ, բայց դու պիտի չելնես, Ես գիտեմ, որտեղ ես էլ պրծել է երկու փորձ ախպեր։ ունեմ։ Ես գնում եմ, 3-դ պահկվում եք կրկին, 2 փորձ էլ ես ունեմ, ապերներ։ Հենց որ ուզենայինք, կարեինք ասենք Տիկո ջան, քեզ էլ եմ գտել ու վсё, ամեն ինչ ավարտվեր։ Ջոգի, թող գնա նորից պահկվի։ Նայեք, չենք մենք կռվում։ Մենք կոալիցիա չենք կազմում։ Մեկից մեկս մյուսից խաբար չենք։ Հիմա մի հատ պիտի պլան կազմենք։ Արի ոչ մի արքի մեջ չպահկվենք։ Մենք դուսը պահկվենք։ Մի հոգի թող մնա չելենջ կանի։ Արի թող Նառան մնա, ես դու էլ ենք։ Գժվստեք։ Դու վիդեո նայելուց, ապե ասել ես խի տենց հարի խինես, բայց ապե ուրիշ ձև չկա քեզ կրելու։ Պրոֆեսիոնալ պահկվածի խաղցող, ապե ուրիշ ձև չկար, Արշան։ Ես իմ գլուխը Ներող։ հանի փորը գնացի։ Դե կարաս գտի Արսեն ջան։ Դե կարա թող գտնի, ապե ինչ աս։ Բան չկա, որ նայ։ Մի քիչ գժվեցնենք ախպեր, թե չէ, այդպես հեշտ ոնց կարա։ Ոնց կարան մեզ հեշտ կրեն ախպեր։ Մեզ եթե կրում են, պետք դժվար կրեն։ Դե ինչ, մեր ընկերները, մեր թանկագինները պահկված են։ Ես ընտրում եմ։ Մասնակիցների սելֆիները կգտնես բջջայինիդ նկարներում։ Հուսամ դա քեզ կօգնի։ Թող իրանց նկարեն, սելֆի անեն։ Ուղարկեն իմ Telegram։ Սելֆիներ ենք ստանում։ Ուղարկեք, ուղարկեք։ Ինձ ենք պահկվել։ Արմենը սա Օպերատոր Արմենը չի կարող մեզ գտնի։ Արի ասեմ, Տիկոն ու Հարութը գնացել են դուրսն են պահկվել։ Ուզում են նրան բոց անել։ Հիմա ես չգիտեմ ինչ անեմ, դե թողեն աստեղ որ չելենջներին հաու չէ ասեմ։ Դե լավ չի բարա։ Լավ, ասացել։ Տիկոյինք, եթե ինչ, այն դռան հետևում են։ Արսենը էս դռան հետևում է։ Հիմա պետքա սելֆի անեն, ուղարկեն Արսենը։ Բան արեք, սելֆի արեք, ձեզի տվեք։ Հա, որ ջոգի տեղայինք, հով։ Ես է պետք է անեմ։ Քրիստե եկեն բաներ Որ սարեմ, ես Արսեն։ Էդ ինչ բաներ, ասում սելֆի արա, ջոս որ վերևով ջոգի որ մաս մեծ գտնում։ Իսկ Տիկոյից պետք է զգուշ ելել, հեսա ես եմ ման գալու, հելնելով էլի ինձ առաջինը հելնեմ դուս նայեմ։ Սպասեք, հələ տենանք ուր է սելֆիները։ Так, նկարներ։ Էսի նառանա, բայց вообще չի զգացվում։ Գոնե մի քիչ ներքևից նկարեիք։ Սաղից պարայա բացում եմ ու որ տեսա թքում եմ։ Մեկ ապե, դու բռնվար, արի։ Ուր է այն Տիկոն։ Արի երկու։ Երկու։ Դուք չգիտեք, որ մենք տուփերում ենք խաղում պահկվոցին։ Ասի սենց բան չանենք, Արփե։ Արա, ինքն ինձ ասել էս բան անենք, զենքը դրել էր գլխիս, եթե չենք ելես, դու ծաղին կխփեմ։ Երկու միավոր Արսենին, բու։ Ես հələ երկու փորձ ունեմ, որովհետև տուփ չեմ բացել։ Ու ունեմ 5 միավոր։ Արա, էսի սենսացիա է։ Արա, լավ չելենջ եկավ, ընկավ, ինչ խոսք։ 30 վայրկյան ժամանակ պահկվելու համար, գնացի։ Վել եք, հա։ Ասրիք, հա։ Արա, ինչ շուռ եկած արկղա։ Հա, էդ ես եմ շուռ տվել։ Ուսումնասիրում ենք Նառայի նկարը։ Նառան տուփի մեջ ա եղել։ Հեյ, այս տեքստուրայով ուզում ես Նառային գտնեմ։ Այս կողքի երկու հատ այս խազով։ Գնում ենք տուփերը նայում ենք, որտեղ երկու հատ կողքը խազ կա։ Արա, Արսենը այսօր մի վայրկյան հին ա ոնց որ։ Այս տուփն ա։ Չէ, այս տուփը չի։ Պայսյանից։ Հեսա, ապե, այ այս տուփն ա։ Այ այս տուփն ա ոնց որ։ Նար, Նարա, ճիշտ եմ ասում։ Համոզվում եմ, որ ճիշտ եմ։ Սրանով եմ գտել։ Երդում եմ սրանով եմ գտել, գծերով։ Արսս դինքը սարա։ Մեկը ուժը միավորներս նենց մեծ ա, սպասի հենց հիմա գտնում եմ մեկին գնամ։ Արի, մի հատ հուշում տուր։ Դու գիտես, յանի։ Չէ, չեղավ։ Ուր է, կարա, հելեք։ Արա 6-ից 6-ն էլ գտել եմ։ Հեսա կասեմ ոնց։ Արա տիկո պրծել եմ։ Տիկո, Հարութ։ Արա այդ շուռեկած տուփի մեջ, հա մտե։ Այդ շուռեկած տուփի մեջ, հա այդ շուս։ Ոյ քորը ոխից, պտտվեց աչքիս հանեց արա։ Մեզ լիլ դու չկաս ինչ են անում հետս։ Լավ, հիմա իրեքիցդ որոշեք ով է հաջորդ գտնողը, որովհետև Արսենը 6-ից 6 արել։ Կո Նառը չուզում, քեզ ես մարդս խառնում։ Նառն ուզում է վերջինը երևի, որ առաջ չելենջների անի։ Ես ուզում։ Դե բիլես վերջին մասնակից առաջ չելենջներով անում, բայց լավ, օքեյ, դու ես։ Նայեք ինչ եմ ասում։ Հենց իմինի Արսենը որ ջոգեցի, որ կարոպկեն է, ապա բռնվի Ջոն Սինան գիտես ոնց ա անում։ Ապա մեկը ինձ չկա։ Ապա Ջոն Սինան գիտես չէ ոնց ա անում։ Հա, բայց գոշ այդ կարոպկի մեջ նառան չլինի։ Հենց այդ։ Արա գալով անես թռնեմ վրա, ապա փոշ։ Օքեյ, զգուշ նառան չլինի, թե չէ տիկոն գիտես ոնց ա գալու թռնի վրա, փոշ բաներ։ Հերթը մերն ա պահկվելու, գնա ապե։ Լիլ, հեսա զիբիլը թափեմ գամ։ Ինչ զիբիլ։ Ռադմիր խաղալու ժամանակն է։ Բգա։ Ա, ընկերս, դու էլ կարաս գիտես, չէ՞ խաղաս հետս Ռադմիր։ Ներբեռում ես Ռադմիր խաղը այն հղումը, որ գտնում է նկայություն էի բաժնում։ Կա iOS-ի, կա Android-ի, կա համակարգչի։ Հա, խաղը անվճար է։ Գրանցվելուց հետո մտնում ես 18-րդ սերվեր, որտեղ խաղում եմ ես և իմ ընկերները։ Եվ միասին սկսում ենք խաղալ Ռադմիր ԿՌՄՊ-ում։ Հա, հիշա անպայման մի բան, Ռադմիրը դա համակարգիչների համար է, իսկ Hustle Online-ը հեռախոսների։ Ռադմիրը, ընկերս, պատկերացրա նույն GTA-ն է, ուղղակի այստեղ ամեն ինչ մաքսիմալ մոտ է իրականին։ 500 մակնիշի մեքենա, լիքը մասնագիտություններ, լիքը գործեր, որոնց միջոցով կաշխատես գումարներ։ Ու Ռադմիրում մի քիչ օրենքը փոխվել է, մինչև չհասնես 5-րդ level, չես կարող օգտագործել մեր պրոմոկոդը, որը քեզ կտա VIP բաժանորդագրություն 7 օրով, Mercedes դասի մեքենա և գումար։ Նենց որ ես և իմ ընկերները քեզ ենք սպասում Ռադմիրում։ Մտիր, զարգացրա քո ակաունտը, հասիր 5-րդ level, օգտագործիր VIZOV պրոմոկոդը և միացիր մեր ընտանիքին։ Ես կպախաղի։ Ես տիկոն չլինեմ, թե Հարութից գլխին մի բան չբերեմ։ Մատ խնդրում եմ գնահատեք, ուզում եմ դնեմ այս տուփի վրա, որ Հարութը գա, ինքը պատերյա տա, էլի, այսինքն իմանա տակը մարդ կա, բայց մարդ չկա։ Մտածել է մեջը մարդ կա, բացելու է ու աչքը կա կորցնելու, սնայ Հարութի գլխին ինչ օին ենք բերում, դու նայ։ Էս էլ թեքենք, որ իմանա մեջը մարդ կա։ Всё, ես պահկում եմ։ Հարութին խաբս տալու համար պահկում եմ այնտեղ, որ դե չկա գարդուն, գալիս արդեն։ Տիկոն պահկվեց, հիմա իմ հերթն է։ Սովեմ ինձ չելենջ չի ընկնելու, նենց որ գնացինք, նու, ես մտածում եմ, որ կարելի է այստեղ պահկվել, քանի որ իրանից շատ հեռու կլինի, ինքը մշտական այն կողմի վրա լինելու, ես տենց եմ զգում, չգիտեմ։ Արս մի հատ Հա։ Չելենջի ունես։ Հարմար է տեղը։ Այո։ Դուր։ Արա իմ հերթն է։ Տեղ ինչ կա էլի, ասենք։ Ասենք, որ մեղքիս համար առանց դե էս անգամ մի տեսակ լավ չի գնում խաղը ինձ համար։ Ուրեմն պահկվելու իմ հերթն է։ Նառան ստեղ է, տիկոն։ Փչիր գնդակ։ Արա դու էլ չելենջ ունես։ Բայց ոնց փչենք, որ շատ շոխուր չանենք, ախպեր ջան։ Մը փորձնական փչեմ, տենամ ձեն գալիս է։ Նայ հիմա, նենց են արի, որ Յանի այս տուփերում մարդիկ կան, չէ՞, բայց Հարութը կմտածի, որ նենց են արի Յանիկան, բայց չկա։ Արա չէ, մի վայրկյան, հետո մտնեմ ինչ լինի։ Այ այստեղ մտնում։ Օй, քորա, էս ինչ անում։ Հոր էս ինչ սյոնք ենք անում, էս ինչ անոր վրա։ Վերջ, կարճ ասած ես տեղ եմ, հուսամ ամեն ինչ լավ կլինի։ Եկել է, եկել է պահը դաժանորեն։ Էս ձեր մոմենտով կռիչները փակել եք, գիտեք էդ կարաք Հարութին դրանով խանգարեք։ Արա որտե դուք սովորել եք, Հարութը դասավանդել է, եկել է։ Ժամանակն է չելենջի։ Ազատություն։ Ուրեմն շատ լավ է, որ ես չելենջ չունեմ անելու, այդ իդեալական է, համ Տիգոյին էլ չելենջ ընկե, համ Նարեին։ Հեսա իրանց կգտնեն, ես էլի կպլեստամ։ Ազատությունը դի նշանակում է իբր պրծել եք, արա չեք պրծել, դաժան ալնելու։ Հիմա խոսքի ես թուղթը շպրտեմ մեկիդ կպնի։ Ըստ լսեցի, ինչ որ Էդի ձեներ, հə։ Քերս էս պայմանավորենք, մեջքան սկսում եմ, ուր մտավ, էդի բացում եմ։ Հալա վեսի էր մոտիկ։ Աբը մեկը բացելու եմ, մեկը բացելու եմ 100% մի հատ բան հարցեմ։ Եթե Արսեն նստի, թռնեմ, շպրտեմ բոլորով։ Ատրասես ով ա եղել։ Արա, բացի ձել եմ լցնել, արա, սովա է շշնջում։ Երթում այս փոչիկներ, բայց էլի մեկ Բախտդ բերեց, ես չեն առ Արմենին հարցրեցին, ինձ թվաց Արսենն է, աստե։ Արմենը որ գնաց կամերայով բան հարցնի, եկավ էս կողմ։ Ասե Արսենն է, ուրեմն ստե պախկվե։ Նորից պախկվենք։ Լավ, Արսեն ջան, սպասի, որ Նայ, փոչիկի պես գտավ։ Բայց ինձ թվում է, Տիկո իմն էր, իմը չգիտես, իմը вообще ձեն չէր գալու։ Իմացի ամուսինը տա քեզ փուռը տվել։ Փուռը տվեք ինձ էլի։ Տիկո, ես քո իշն եմ ասը։ Մենք պատրաստ ենք։ Նարան պախկվեց նորից, բայց հիմա դաժան եմ գտնվելու։ Օր, այս ինչ է նստե սարքե։ Իսկա ոտի տեղերը սովա վրով քայլես կառոպկեքի։ Նա այս զգուշացնում ես, այս կառոպկի վրա եմ թռնում։ Այ ռազմեկ եմ հավաքում ու վազեմ, Արմեն հետ գնա վազում եմ այս կառոպկի վրա։ Իրեք, երկու, մեկ։ Արա դեպի ես արա խիստ արա։ Արա սով ես զու Արմեն արա։ Լավ ավել ուժեղ ռիվոք չէ ավ քեզ պատը գլխով բաց է արա։ Արա Արմեն շտական քեզ հորոսով լավա գլխով չգնացի։ Քամ որ իրանք դաղալ են խամ, նայեք հեսա ոնց ենք ջոգում, մարդ կա թե չէ։ Նայեք, էս հիմա խոտի ձենն է։ Հիմա նայեք ոնց ենք ջոգում, որտե մարդ կա։ Դաժան ալնելու, գիտես որ դաժան ալնելու։ Նայ, վազում եմ վրեդ, ռիվոք եմ հավաք։ Վազեցի, եկա։ Ո՞ց դու ինձ գտել ես։ Աստեի բախտ։ Հա, հելա, հելա, ես քեզ գտել եմ։ Բախտդ բերես, թե ինչ որ բան զգացի։ Չէ, մի հատ դեմից ընդ պսոս լսեցի այս կողմից։ Իսկ առոպկեքի մտահաղացումումն ա եղել, որ սենց վերևը ծածկեք։ Ոչ տեսել, ոչ լսել եմ, այ ախպեր։ Արա, նախ տինքնա, նախ տինքնա։ Արա, մի հատ էլ եմ ձեն լսե, վազելով գամ, չէ, նայ, դաժե ոնց եմ գալի։ Գրելու եմ, ձև չկա, իրանց այդ բջությունները, կառոպկա փագել, մագել, տենց հավայի բաներ չգիտեմ։ Ապե Հարութը կրված է։ Այս անգամ Նարային ա գտնելու, կամ չէ Տիկոյին, Տիկոն տամբուր տեղափախկում։ Եկա, չելենջի հերթն ա։ Ցույց տուր օպերատորին երեք արկղ և նա կասի դրանցում մարդ կա թե ոչ։ Հա-հա! Օպերատորը կասի, որ արկղում է մեզ մոտ։ Չէ, չեմ հարցնում, ձեն եմ լսել, չեմ հարցնում քեզ ոչ մի բան։ Չեր հարցնում։ Արա ձենդ լսեցի, դու էր այդ ձենը հանում։ Դու ձենը հանիր։ Ավասի ձեն անը, ասա, ով կա հետդ։ Ով կա հետդ ստե։ Մեկը ձեն հանեց, ես այդ ձենի վրա եկա։ Так, так, так։ Այն հա, վերջին տուփ է։ Նա վերջին տուփը բացի։ Բերեց այն մարդուն, որ ուզենար ստե բացի, բայց Ո՞ր է։ Ասա որ գլխին օրինը բերել։ Տեսա՞ր Ալբերտը ոնց Հոп, հոպ, արա դարջի։ Տեսա՞ր Ալբերտը ոնց տուփը գցեց վրեն, որ հանկարծ արա գիտես։ Թիմային աշխատանք։ Գոնե իրար հետ անենք այդ ինչ անում ենք, դու եկալ է իր հետ ես անում։ Ուրեմն Հարութը ունի 3 միավոր։ Իսկ հերթը հիմա ումն է, Նարայինը թե Տիկոյինը։ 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 Հեսա տեսեք ինչ ենք անում ստե։ Ինքը հեղաշրջում էր անում ստե, քանդում էր բաներ անում։ Հեսա տեսեք ինչ ենք անում։ Չի գտնելու։ Ուրեմն մեր պահկվելու ժամանակն է, Տիկոն ման ա գալի։ Ընտրի տուփը տապեր։ Քանի որ դուք կես կողմերն եք ընտրում, ես գնում եմ լրիվ հեռու։ Համեցիր, խնդրեմ, ես քեզ կօգնեմ։ Արա, դա challenge-ը։ Բարձր ծափարի։ Լուրջ եմ ասում, քիթ կողը եթեմ ծափ տամ, որ Տիկոն գոնե ծափ տալուց հետո իրան փուռը տա ջոգակ։ Նայեք, ես ինչ եմ մտածել։ Նայեք, Հարութը ստեղ է, challenge-ը ստեղ է Տիկոյի, էս էլ ես եմ։ Արա, challenge-ը ունեմ, փուֆ արա։ Գոնե ինչ-որ մեկը ինձ չգտնի։ Լի, սա դու ես մեղավոր։ Տեսքի բերենք տուփս։ Всё։ Արա, challenge-ներս դες պետք է challenge քաշի։ Արա, մի արի կողս։ Արա, մի։ Ապա երկուսից եմ պալիտ անելու։ Հաչի շամպես 5 անգամ։ Էսի հիշում եք անցած անգամ Տիկոյին էր, գե? Ոնց որ պուզել էր էլ, գիտես, ոնց էր հաչում։ Явный տուփ ավելացավ ընդե։ Արա, էսի։ Ապա պոեզ ես քշում։ Հարութի հոտը առա այն դե, Արսենի վրից դե հոտ չի գալի, Նարայի հոտն է առա, անուշ հոտ ա գալի, էլի երկուսի, բա չմտածեք։ Ունենք միավորներ, այսինքն Արսենը ունի միավոր, 6 միավոր, այ քեզի բան։ Հիմա պիտի ցույց տանք, կտո тут главный։ Նո ծափ տալի։ Ունենք միավորներ, այսինքն Արսեն ունի միավոր, 6 միավոր։ Անեն սառնասիրտ խաղամ, էմոցիաներին չեմ տրվելու, ոչ էլ սադրանքներին։ Ուր եք։ Չելենջը գնաց։ Շարունակիր մանգալ ականջակալներով։ Այ քեզի բան։ Էդ էլ ձեզ չի օգնի։ Մնաց է տաշի տուշի են դրել, որ вообще ձերները չլսեմ։ Վաղ ասաց լա։ Ուր ես Հարութ ջան։ Էնա վեր հաչում։ Ականջի ծերով լսե։ Այստեղ մի տեսակ բան եմ զգում։ Առանց պարտությունների հաղթանակներ չեն լինում։ Իսկ մենք գնում ենք հաղթելու։ Հաջորդը։ Միսիա выполнена։ Սաղիդ հետևից հատ-հատ գալու եմ, հատ-հատ։ Всё, նաուշնիկները հանում ենք։ Այսի դժվար, օպե նաուշնիկներով դժվար էր չուտքի։ Ոնց գտավ Հարութ, արա։ Արա, դու ես ուզում մտնել։ Արա, էս ինչ անում, արա։ Արա, կոնդիցիոները տուփի մեջ դու մտող չես, այ դեպիլ։ Եթե դե մտնես, քեզ Օսկար եմ տալի։ Եկեք թագեք, Արսեն, արի թագի։ Չգաք հələ։ Ես կօգնեմ քեզ։ Արա, մտավ երթում։ Արա։ Ուզում ես վեշեր գցեմ վրեդ։ Okay, հա։ Շարժվես։ Всё։ Լավն ա, Հարութ, տեղը շատ լավն ա։ Ուղղակի ես տեղ չէի անի այդտեղ։ Դեմից ես էլ էի որոշել, բացեցի, տեսա մեջը պենոպլաստները։ Ասի չէ, Նարա ջան, դու չես տեղա։ Այսօր դուռը բացա, էս չգիտեմ, էս արդեն լավ չի, էս արդեն մի օրին խաղում են իմ գլխին։ Որ հոշկիս 3-ով դուրսն են, ապխեմ ես էդ զգում։ Հաշկիս տուն են գնացել։ Արսեն չեմ վրացել, ես խաղի ես եմ կրելու։ Ստե արանքից ձեն եմ առե, ստուց ձեն եմ առե, ստուց ձեն եմ առե։ Մի հատ սխալվեմ, Արսենը որ ախպեր գիտես ինչքան վստահ եմ, որ ստե մարդ կա։ Մի հատ խնդրում եմ կամերան պահի, որ տունը տենամ, որ ստե մարդ կա, ու ես չեմ բացե։ Ասեմ Տիկո ջան, էս ինչ բերի դու քո գլխին, բա դու մարդ ես։ Ստե Արսենն ա, ստե արենք Արսենն ա։ Էն Հարութի ձենը չի լսվում, Նարայի ձենը չի լսվում։ Ոնց որ ասում ա, առաջին աշխարհը անցաք, երկրորդը, բա դևին ոնց անցնեք։ Ահա, ուզում եք շուն տենաք, խնդրեմ։ Երդվում եմ, գիտե ընդ էլ ինձ թվում ա մարդ։ Չէ, ընդ մարդ չկա արդեն։ Ապա այ ինչքան լավ արի, որ ստե չբացի։ Բայց դուց էի առնում ձեր։ Ահա, դե պահկվի ախպեր։ Գլխիս ու ինչ են բերի, ապե։ Ինձ թվում ա մի բան անելու են սրանք։ Շատ բան չարին էլի արում, հա։ Կարո թողել են հետո իվա վրա։ Հարութի տեղը 10-ից 10 ա։ Արա Հարութ, Հարութ, ապե ապրես։ Արսեն, հեռու ես գնում։ Նարա, դու բախտավոր ես, Նարա։ Ես հաչել չունեմ էլ, всё, բրծավ իմ չելեջները։ Հա, պահկվեմ, ապրես։ Արդյունք ունենք։ Ա, պրիոմ են արել, պրիոմ են արել, բայց իմ պրիոմներից չի ստացվի, ա։ Այս մի օրին խաղում են իմ գլխին, նայեք, տուպերը գցել են։ Բայց թե չի կարա մարդ պահկվի, ախպեր, էս նեղ տեղը։ Այ քեզ բան։ Թեթև բան էլ պիտի լինի, էլի, ստե ինչ պիտի լինի։ Դու ո՞նց ես հայտնում ես։ Այս վերցումը զգում եմ ծանր, ապա գիտեմ վեշ ա մեջ։ Այս ինչ մտավ գլուխդ։ Արա վիզս, արա։ Մարդ է կարա տփում, արա մեջքը, արա։ Вообще չէի պատկերացնում, որ մեջը մարդ կլինի, արա, արա։ Արա զգոր մարդանի կիլոների տեղն եք, դրա այս ինչ եք անում մարդկանց։ Քացը մի 20 հոգով տփած են։ Ոչինչ, Հարջան, հիվանդանոցի ծախսերը ես ապահովում եմ, ապե։ Հա, յա, Նոհրա ջան, դու կյանքդ ես վայելում։ Սպասի։ Հա, մի հատ, մի հատ։ Գնդակներով մտնում ես գնդակ խաղաս։ Լավ է։ Շատ լավ։ Հարմար է։ Հա, շատ։ Խնդրում եմ, ստեղից չընկնես։ Կարող է ես իմ տեղը փոխեմ։ Որ вообще ես իմ տեղը եկեք փոխեմ։ Չէ՞ լավ։ Դե արի ու մի կրի ես խաղը։ Ունենք չելենջ, չիպսոնը քեզ ուժ կտա։ Չիպսոն պրի ուտենք։ Չիպսոնը մենակ ոչ թե լավ համ ա տալի ու լավ կշտացնում ա, այլ գտնում ա մարդկանց։ Արսենին։ Այնքան կապված են Արսենն ու Չիպսոնը իրար հետ, որ այս Չիպսոնով հեշտ գտնելու ենք Արսենին։ Իմ հետ գնդակով խաղեր են ուզում տան։ Արսեն ջան, տես ոնց է այս Չիպսոնի համը։ Քեզ ուրիշ ձև չէր էլի գտնել, ապե։ Բայց ինչ, պես արա ապե ֆուտբոլը գնդակը։ Ապե ֆուտբոլը ես քեզ Չիպսոնով էի գտնելու։ Ֆուտբոլը էլի Օյո։ Կտոտի ոին։ Կտոտի ոին։ Դու չէ՞ր։ Ո՞վ է տվեց գլխից գնդակը։ Լավ, գնանք պահկվենք, թե որ Հարութին ասես գոլ խփի, տես չի խփի, ախպեր։ Ուրեմն վերջին տուփը առանց պահկվելու գտնում ես։ 2 հոգու գտա։ Հա, 5 հատ։ Մի չեն ունեմ, մի հատ գտնում եմ, կրում եմ։ Դավայ։ Բայց ո՞նց տվեց գլխից ուղիղ։ Ուրեմն պահկվում են կրկին մեկ անգամ, մի հնարավորություն ունի Տիգրանը։ Մանագալի գտնում է, կրում է, չի գտնում, չի կրում։ Այս անգամ ես լավ չեմ կարող պահկվեմ, սենց չեղավ։ Ուրեմն մի հատ թույն բան եմ որոշել։ Դուք չեք իմանալու, թե ես որտեղ եմ պահկվում։ Դուք է խաղացեք Տիկոյի հետ։ Всё, ես պահկվել եմ։ Ահա, մնացել է մի հոգու, որ վերջ տանք այս խեղճ կատակությանը։ Էդի չո՞վ խփի, գնդակով։ Գնդակով խփի։ Արա, արա, սեր։ Գլուխը տեսել էի։ Գլուխը տեսել էի։ Էս ինչ էր անում։ Էսա Նարան ա ման գալու, հիշացնում եմ ես քեզ։ Ես կարամ էդ, հա։ Ես գտել եմ 6 հոգու։ Տիկոն գտել է 6 հոգու։ Դու գտել ես 3 հոգու, հա? Նարա։ Գնացինք պահկվելու։ Նար ջան։ Հիմա որ պապլանկին խփեմ չեմ կրե, ախպեր։ Հիմա որ պապլանկին խփեմ չեմ կրե։ Չէ, բայց խփի, չես կարա մեկը։ Ուրեմն հերթը Նարայինն ա, Հարութը ստե տեղավորվավ արդեն։ Էսի ա։ Ումնա էսի ա։ Մտի։ Օրա չելենջը ունես Տիկո։ Անընկերս։ Մտիր։ Ահա, ահա։ Ավրես։ Տենանք էս անգամ ինչա բերե մեր գլխին։ Դե ես էլ քանի որ Հարութի հետ պետքա վոլեյբոլ խաղամ, մտնում եմ հենց դռան դեմ։ Ահա, եկել եմ։ Ես եկել եմ ձեր վախը բռնեմ։ Այս անգամ ես չունեմ ոչ մի չելենջ։ Ու սպասել եմ, տեսեմ ով ա չելենջ անելու։ Ինչին եք սպասում, հետաքրքիր ա, դուք չելենջներ չունեք։ Մորցես բան կլինի մի դե զեն չի գալի։ Ով ես, բայց Շտապ բրիգադ կանչ եկել։ Այսօր մեկից մի բան խնդրում։ Օրինակ, ինչի էիր փախնում։ Հա, դու չելենջ ունեիր, որ պետքա Պիտի փախնեի, տուփը փոխի։ Արա ջան, էհեն։ Հելել էր գներ, ես չտենայի, սպասեի կհանեի նոր։ Թշնամին տնից չլինի, ուր դուս պիտի լինի։ 100%։ Բայց Նարայի գլխին ո ինչը բերեմ։ Ապե նայ, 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 պլան զեստի։ Մտնում ենք մի տեղ պահկվում ենք, Արմենս մեր գլխի վրա գարդոն ա դնում։ Արա, ես երեքա եկան տուն ես, արա։ Այս մի սենյականոց տուն է։ Точно, точно։ Պատրաստ եք։ Յա, այս ինչ էր են ստեղ սարքել։ Այս Յանին ուզում եք ինձի շեղեք, հա։ Ձեզ թվում է ես չեմ հասկանալու, որ այս սրանք ուղղակի դրել եք, որ ինձ շեղեք։ մեկը փսփսված է, բայց ես կթողեմ իրան, թող մի քիչ էլ փսփսա, մինչև մյուսներին է կգտնենք։ Վինտեր Արմեն։ Տելեփաս։ Չգիտեմ ով ա ստեղ։ Բարև ձեզ։ Չենք կարող սեյրանների վրա չխոսել։ Գլուխները սուս չեն մնում, արա։ Գիտես ոնց ենք ասում սուս մնա։ Սուս մնա, սուս մնա, ասողն է, էլի գոռում։ Սուս մնա։ Երբեք չխաղաք սրանց հետ պահկվածի։ Խաղալ չգիտեն, արա։ Հենց տակի անկյունային տուփը, ուժեղ տուփը, իդեալական տուփը։ Որ ասում եմ, որ ասում եմ իրանց հետ պահկվածի մի խաղացեք, երբեք։ Աշխատող տարբերակ է։ Ինչքան հնարավոր է, այս Հարութենցից հեռու պետք է խաղալ։ Ինչ ես անում, արա։ Ամե հեռու խաղա, ինձնից խնդրում եմ, արա եկել ա իմ ալ ստե։ Գնա։ Հիմա տենամ էս անգամ ինչեր եք արել, ինչ ֆինդ ու ֆլուշկեք եք անում, ոնց եք պահկվել, բերե թափրտե էստեղ։ Եկեք ասեք, որ ես արդեն հաղթել եմ։ Ես հələ ընդամենը երկու հատ տուփ եմ բացել, չէ՞ Արմեն ջան, երկու հատ տուփ, ու ես արդեն 4 հոգու գտել եմ։ Էս ինչ թուլ խաղացողներ են, չէ՞։ Ինա դու են անում, որ ես իրան շուտ գտնեմ։ Բերեն կոնստրուկցիա են հավաքել ստե, տիպը ես էլ չեմ իմանալու, էլի։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, երկու տեղն է մարդ կա, թե մի տեղն է մարդը։ Դա։ Հարութ, չասես դու ես էլի։ Այ, չեմ դիմար։ Չեմ Տուփից բերեմ հավաքվե, արա։ Հարութ, էլի քեզ եմ կացի եմ խփել։ Դու ոնց ես անում, որ միշտ հայտնվում ես այնտեղ, որտեղ պետք չի։ 6։ Եթե առանց հիմա Տիկոյին էլ չպահկվես, քո Տիկոյին գտնի կրի։ Հա, Տիկոյին էլ եմ գտնում։ Երկու հատ շանս ունեմ, որ Տիկոյին գտնեմ։ Ինչ մտածենք դրա գլխին սարքենք։ Ձեզ հեռու չեն գնա։ Սրա ձենը ուրիշ է։ Արի լավ, ընտրում եմ էսի։ Չգիտեմ, անկախ ինձանից եմ, որ տուփի ձևից եմ էլի մտածում, որ կարող է ինքը լինի։ Էս ինչ դու տենում ես, էդ իրական չի, էսի սարքած է, էսի քո воображение-ի մեջ է, դու չես Ոնց գացի որ դու տես։ Լավ ա, ուսս չթափի։ Ասա որ կրել ես։ Սաղ, ես կրել եմ, ես էլ մի հատ էլ հնարավորություն ունեի։ Կրեցի, այո։ Դե ինչ ընկերներ, այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, հաղթողը Նառան է։ Գավաթը գնում է մեր տուն։ Այո։ Իսկ այսքանով մենք ավարտում ենք 20,000 լայք ու դուրս է գալիս երրորդ մասը։ Ու գրեք կոմենտներում, թե իրանցից ում եք ցանկանում էլի տենակ, թե հանենք вообще։ Ուզում եք, որ ես հաղթեի, դնում եք կանաչ գույնի սրտիկներ։ Արա լավ, արա։ Էս հիշացնեմ, երկրորդ մասն է պահկվոցի ու երկու մասում էլ Նառան հաղթում է։ Սենց չի լինի։ Okay, այսքանով ավարտում ենք։ Ձեզ հետ էր Արսենը, Հարութը, Տիկոն, Նառան, հաջողություն, ցտեսություն, կհանդիպենք։